կառույցը իհարկե շատ կարևոր է։ Արխիվը որևէ երկրի, որևէ ազգի համար արխիվը զուտ փաստաթղթերի շտեմարան։ Սա կենդանի փաստաթղթեր են, պատկերացրեք յուրաքանչյուր փաստաթղթի հետև կանգնած են մարդիկ, իրադարձություններ, պատմություն, և եթե այս փաստաթղթերը չլինեն, մենք չենք կարողանալու վերականգնել այն իրականում, ինչ որ եղել է։ Իրականում փաստաթղթերը խոսում են, շատ հաճախ խոսում են այն բաների մասին, որ իրենք գրողները չէին կարող խոսել։ Ինձ փաստաթուղթ ցույց տվեցին Ստալինի ստորագրությամբ, ընդ որում կարմիր մատիտով, ընդ որում փաստաթուղթ, որը ճանապարհացած 1937 թվականին ռեպրեսիաների Հայաստանը, պատկերացրեք դրա հետևը ինչքան մարդկային զոհեր և դժբախտություններ են կանգնած հետևաբար, և պատկերացրեք փաստաթղթերը լրացնողները կամ քաղաքական գործիչները, որոնք ժամանակին եղել են, բանտարկվել և սպանել են մեծ արվեստագետներ, պոետներ, Երեշե Չարենց մեկ օրինակ, որքան ասելիք են ունեցել, որ չեն կարողացել ասել վախից, դիկտատուրայի պատճառով և այլն, և փաստորեն իրենց մահվանից հետո այն, ինչ որ պետք է ասեին, որ չեն կարողացել ասել, այսօր փաստաթղթերը կարող են ասել։ Փաստաթղթերը նաև իրական նշանակություն ունեն ոչ միայն զուտ պատմական, պատմությունը մենակ փաստ չի կամ ինչ-որ իրավիճակի կամ իրադարձության գրանցում չի, պատմությունը նաև մեր անցյալն է, մասն է մեր ինքնության, և եթե ուզում ենք կառուցել մեր ապագան, անպայման պետք է գիտակցենք, թե որն է եղել մեր անցյալը, անպայման պետք է գիտակցենք, թե ով ենք մենք, չենք կարող գնալ առաջ, դեք ինչ է, ցանկացած բանակցության ժամանակ, եթե մենք զուտ գործնական, գործարական, քաղաքական բանակցության ժամանակ, պետք է հստակ ձևակերպես քո շահերը, ճիշտ է, հստակ ձևակերպելու համար քո շահերը պետք է հասկանաս, թե դու ով ես և ինչ ես ուզում, և եթե չկարողանաս ձևակերպել, դժվան է լինելու ներկայացնել քո շահերը և պայքարը դրանց համար, հետևաբար պատմությունը և արխիվը դա այն ինստիտուտներից մեկն է, որը հնարավորություն է տալիս ձևակերպել, թե մենք ովքեր ենք մենք, ոչ թե էմոցիոնալ ձևով, ոչ թե զգացական ձևով, 2000 տարի հսկայական կայսրություն ենք եղել կամ թատրոն ենք ունեցել, այլ իրապես, իրականում ով ենք մենք, և մեր ինքնությունը շատ էական է մեր հետագա քայլերի համար, որպեսզի կարողանանք ձևակերպել, թե այս կամ այն պետության հետ, այս կամ այն հարցի նկատմամբ ինչպեսի վերաբերմունք պետք է ունենանք, նախ և առաջ պետք է պարզենք, թե ով ենք մենք։ Պարոն Սարգսյան, գուցե հարցը բովանդակային առումով մոտ լինի, բայց մի փաստ եմ գծելով եմ ուզում հարցը տալ, եթե չեմ սխալվում, նախկինում նախագահի մակարդակով նման այցելություն այստեղ տեղի չի ունեցել, ինչը ձեզ բերեց։ Իրականում ես միշտ գնահատել եմ պատմությունը, փաստաթուղթը, այն փաստաթղթերը, որոնք մեր ինքնությունը և արժեքներն են գնահատում։ Տնօրեն արխիվի ասեց, որ սրանից քանի տարի առաջ, 10 տարի առաջ ես հանդիպեցինք իրար հետ և հասկացա, որ արխիվը խնդիր ունի, կարևոր փաստաթղթերը արտատպելու, այսինքն թվայնին դարձնելու համար, և թվայնացնելը այսօրվա նույնիսկ սկաներով չէ կարողանել, որտեղ բարձր որակի կարիք կա, որպեսզի փաստաթուղթը մնա։ Եվ այն ժամանակ փոքրիկ նվեր տվեց իրենց, երբ որ առիթ ես ունենում, ճանապարհորդել աշխարհում և հանդիպել տարբեր ինստիտուտների, և հանդիպում ես, ասենք, ենթադրենք Միացյալ Նահանգներում կոնգրեսին, ասենք գրադարան չի նաև արխիվ է, կամ հանդիպում ես, ենթադրենք Նյու Յորք քաղաքի արխիվին, որ իրական արխիվ չի, կոչվում է Նյու Յորքի թանգարան, Նյու Յորք քաղաքի, որի տնօրենը երկար ժամանակ եղել է մեր մեծ հայրենակիցը Վարդանե Գրիգորյան։ Այդտեղ զգում ես պատմության, փաստաթղթի և արխիվի արժեքը, և իհարկե Հայաստանը անհրաժեշտություն ունի, կարիք ունի անպայման, որպեսզի այս ինստիտուտը ոչ միայն լինի, ոչ միայն շարունակի հավաքել, այլ նաև ընդհակառակը ապրի նորմալ կյանքով։ Մենք փաստաթուղթ տեսանք, փաստաթղթերը, որոնք ապացուցում են, որ նույն քաշաթաղի տարածքում հայերը ապրել են, գյուղեր են ունեցել, և գիտեք ինչ է, պայքարը Ղարաբաղի, Արցախի անկախության համար ոչ միայն ռազմիդաշտում է, այլ նաև այն դաշտում մարտիկները եւ այդ դաշտի վիրտուալ դաշտի կամ պատմական դաշտի մարտիկները մեր գիտնականներն են։ Ես նրանց ռազմամթերք մատակարող այս ինստիտուտը։ Հետևաբար ես ինստիտուտը նայում եմ նաև մեր
քաղաքական եւ պետական պայքարի մարմիններից մեկը։ Ապագայում եթե մենք հնարավորություն ունենանք եւ ֆինանսական եւ պետական կառույցի այս էական էլեմենտը սյունը մեր պետական կառույցի ինստիտուտ է սա, որտեղ այդ ինստիտուտը պետք է ամուր լինի եւ այդ ինստիտուտը պետք է կայանա եւ գործի։ Հետեւաբար եթե հնարավորություն ունենանք, անպայման պետք է լավացնել։ Իհարկե, բայց այսօր բազմաթիվ ուրիշ խնդիրներ ունենք եւ առաջնահերթ դնել այս ինստիտուտին մեջ մեծ ներդրում անելու նոր շենքի կարծում եմ այսօր կարիք չկա, բայց ապագայում վստահ եմ կլինի։ Ես հույս ունեմ, որ նորից այցելեմ ապագայում, երբ որ նոր շենք ունենանք, բայց առաջնահերթ խնդիրները մեր երկրի այսօր ունի։